աշխարհազորի մասին ձեր տեսակետը ուզենք իմանալ պաշտպանության նախարարությունը փաստորեն նման օրինագիծ է ներկայացրել դուք ինչ եք կարծում արդյոք անհրաժեշտությունը կա այն ժամկետում դա պետք է իրականացնել ու մարտական գործողությունների դեպքում ինչով դա կարող է մեր բանակի համար օգտակար լինել։ Ուրեմն դուք տալիս եք հիմա հարց, որը պետք է ուղղեք հետագայում գլխավոր շտաբի պետին, չեմ ասում պաշտպանության նախարարին եւ ոչ էլ հանձնաժողովի նախագահին։ Առաջարկը իր մեջ շատ մեծ լիցք է պարունակում եւ դրա քննարկումը լինելու է շատ, ասես, բովանդակային, շատ լուրջ եւ դա, եթե մենք գանք ընտրամբանությանը, որ աշխարհի շատ երկրներ դա կիրառում են, սկսած Շվեցարիայից, հա, ռեզերվիստների բանակն է, դա մեր բանակի կարողությունների ավելացման եւ կառավարելության խնդիրը լուծում հատկապես գլխավոր շտաբի պետի դիրույթում եւ կարծում եմ, որ դա քննարկման արդեն ընթացքում կանդրադառնանք ձեր բոլոր բարձրացած հարցերին։ Այսօր այդ գաղափարը դրված է շրջանառության մեջ։ Դրված է, որը շատ կարևոր, ես ինքս համարում եմ կարևոր գաղափար, եւ աշխարհազորը դուք մի դիտեք այսպես նորից բանի, աշխարհազորը դիտեք որպես բանակի ռեզերվ, ամբողջական ռեզերվ, որի մեջ յուրաքանչյուրը ունենալու է ըստ նախատեսված օրենսդրական կարգավորման իր մասնակցության չափաբաժին։ Բարքոջյան ապրիլյան քարորիայի մասին զեկույցը երբ է հրապարակվել։ Ապրիլյան քարորիայի մասին զեկույցի մասին, եթե նկատեցիք, էստեղ էիք, պարոն Գորգիսյանից խնդրեցի, որպեսզի բարձրանա 330 սենյակ, այնտեղ այս պահի դրությամբ էլ շատ ակտիվ ամփոփիչ արդեն փուլում է եւ այս ամսվա ընթացքում անպայման զեկույցը իր ամբողջությամբ, իսկ դա շատ ծավալուն է, ներկայացվելու ազգային ժողովի նախագահային, որպեսզի նրա հետագա ճակատագիրը ըստ կանոնակարգ օրենքի դրվի ընթացքի մեջ, որտեղ զեկույցը ունենալու է հուշ գաղտնի, խիստ գաղտնի, գաղտնի, բաց, այդպիսի դիրույթներ, որը ըստ պետական գաղտնիքի մասին օրենքի հնարավորություն կտրվի թե հասարակությանը, թե ազգային ժողովի պատգամավորներին, թե անվտանգության մարմնի հիմնական պատասխանատուներին, բայց ես մի բան կարող եմ ասել, ինչպիսի պետական գաղտնիքի կարգավորման դիրույթում լինի, անպայման ես ամեն ինչ անելու եմ, որպեսզի զովածների հարազատները ամբողջությամբ կարողանան ծանոթանալ զեկույցի բոլոր մանրամասներին։ Պարոն Քոչարյան, մարտի 1-ի համավոր Արման Բավաջանյանի օգնականը Գարիկ Ղազարյանը Facebook-ում գրառում է արել։ Պատգամավորը քանի օգնական ունի։ Իր թիմակիցն է հանուն Հայաստանի Հանրապետության, գրառում է արել, որ իր ձեռքի տակ է հայտնվել ապրիլյան հանձնաժողովի արձանագրություններից մի քանիսը եւ կարծես թե եթե դեմ չեք, ես գոնե բանանել արձանագրությունը, որտեղ դեռ ական շատ են։ Չէ, ինքը կողքը արձանագրություն համար 1-ը, ես շրջանառության մեջ եմ դեր, որտեղ 6 կետ կար եւ մեր հանձնաժողովի անդամն իհեսնեմ։ Ես էլ իմ վերջին հարցազրույցներում անդրադարձել էի հատկապես պարոն Սերսարքսյանի ձեզ շատ հայտնի ասուլիսից հետո, եւ կարծում եմ, որ պարոն Սերսարքսյանն էլ հասանել է եղել իմ շրջաբերականը հանձնաժողովի անդամներին, որտեղ նշված էին առաջին կետ։ Հանձնաժողովի մեր հիմնական առաջին արձանագրության մեջ մենք որ հարցերի պատասխանները պետք է մեր ուսումնասիրության արդյունքում գտնենք։ Մենք հաղթել ենք, թե չենք հաղթել։ Եվ այդ Ղազարյանը, Ղազարյան Ղազարյանը Արման Բաբաջանյանի թիմակիցն է եւ գրում է, որ հաստորեն իբր հերքվում է, թե տանկերում վառելիքի փոխարեն ջուր է եղել, զենքի փափուշտի խնդիր է եղել, Խաչատրյանը բիլիարդ խաղալուց է եղել, միջդեռ բոլորս հիշում ենք արինքը։ Չի, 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 արձանագրության մեջ մի վարքյան, մենք այդ մեր արձանագրությունները այդպեսի բանը չի կարող արձանագրած լինի։ Նախ հանձնաժողովի նիստերից մեկից ավարտից հետո կարծեմ Կարեն Կարապետյանի լսելուց, Լևոն Մնացականի լսելուց եւ դիրքերում, հա, այդ ժամանակ ծառայություն տարած շարքային զինվորականներին լսելուց, բոլոր փաստերը համադրելուց հետո հանձնաժողովի անդամները եւ ես այն հարցին, թե զինվորները փամփուշտ եւ սննդամթերք ունեցել են թե չունեցել, պակաս ունեցել են թե չէ, ես պարզապես հատկապես Կարեն Կարապետյանին լսելուց հետո վառելիքի մասին թեման եւ դա էլ մեր աշխատանքների մեջ, ով կունենա հնարավորություն կտեսնի, եւ ձայնագրությունները ոչ մեկը չի կարող, դրանք բոլորը ձայնագրված են, տեսագրված են ամեն ինչ։ Եվ այդ հարցերի պատասխանը մենք ակնկալել ենք, լսենք հենց այն ժամանակով վարչապետին, որը այդ տեսակետը բարելիկի հետ կապված ստանում են ջուր, վարելիկ եւ այլն։ Եվ ես վերջին հաշվում եմ Սերսարքսյանին դրեք մի կողմ, մի րոպե, մի րոպե։ Ինչ եք ասում։ Բա 16-ից 18 թվականը այդ վրիպումների մասին Սերսարքսյանը չուներ հնարավորություն մի հատ Կարեն Կարապետյանին հարցնել, տղա ջան, ի՞նչ վրիպել։
Այդպես վրիպ վարչապետը վրիպում, հա։ Ես էլ իրար հարցրել եմ, վրիպել է քաղաքական նպատակ ունեցել է թե չէ։ Որտեղ դա ըստ էության այդ վրիպումը շատ թանկ նստեց բանակի վրա։ Մարամասներին չանդրադառնամ, ասեմ հետևյալը։ Ես ասել եմ եւ հանձնաժողովի անդամները ասել են։ Օպրելյան գործողությունների սկսման սկզբնական փուլում, սա շատ կարևոր արձանագրում է, դիրքերում զինվորները փամփուշտի եւ ուտելիքի պակաս չեն ունեցել։ Սկզբնական փուլը դա այն մինիմալն է, որը դրված է դիրքում, որ զինվորը ինչ որ գործողության հայտարարելու դեպքում պետք է սկսի կիրառել, ասենք բացի արկղը, բացի փամփուշտը սկսի կրակել։ Եվ այդ ժամանակահատվածը ինչքան է տևել։ Այդ դա դուք կգտնեք, որովհետև եկել է մի պահ, երբ որ դիրքերից որոշ դիրքերում կամ շատ դիրքերում կրակելու հնարավորությունները եղել են սահմանափակ։ Ինչու այդպես եղել։ Հանձնաժողովի նաև աշխատանքի արդյունքում մենք տալու ենք բացատրություններ, որ դիրքերում ուշացան, ինչ հետևանք ունեցան, կարող էին ուշանալ, թե չէին կարող ուշանալ, բանակի կառավարելության աստիճանը ինչպիսին էր։ Այդ կառավարելության աստիճանի պատճառով մենք ունեցել ենք կորուստներ դիրքային թե մարդկային։ Դա մեր հիմնական առաջին արձանագրության մեջ նշված կետերն էին, որ հանձնաժողովը պետք է ուրեմն ուսումնասիրեր եւ տար պատասխաններ։ Ես կարող եմ վստահաբար ձեզ ասել, շատ նման այդ շատ կարևոր հարցերի պատասխաններ դուք գտնելու եք, տեսնելու եք, բայց հիմա ժամանակից շուտ եկեք ինձ մի խոսացրեք, որովհետև ես սպառեցի այն հարցի պատասխանը, որը շահարկվում է մինչև հիմա։ Չեք լսում ինձ, շահարկվում է հետևյալն է, եզրակացությունից առաջ։ Ինչու է Գարիկ Ղազարյանի ձեռքին հայտնվել այդ արձանագրությունը։ Որ արձանագրությունը։ Ինքը ասում է, որ արձանագրություններ է տեսել, փաստաթղթեր։ Հիմա ես ուզում եք ասեմ, ես Գարիկ Ղազարյանը ղալաթար, ինչ արձանագրության մասին է խոսում։ Չէ, հնարավոր է հայտնվել, որտեղ շատ խիստ գաղտնի։ Չէ, ուրեմն ասեմ, մի շրջաբերական վերջին հաշվով արձանագրությունները գաղտնի չեն։ Արձանագրությունները գաղտնի չեն։ Բոլոր փաստաթղթերը, որի գրվարա գրած է, գաղտնի եւ դա հանգարց որևէ մեկի ձեռքին հայտնվի, ուրեմն պատասխանատվություն են կրելու նրանք, ովքեր պատասխանատու են գաղտնի փաստաթղթի տնօրինման համար։ Այն ինչի մասին հիմա դուք ասում եք, այդպես ոչ մի գաղտնի բան չեմ տեսնում։ Արձանագրության, սկի բովանդակություն չտեսա, որ դա արձանագրության նյութ է։ Արձանագրությունները սկսում է վերևում գրված է, հաստատում եմ Անդրանիկ Քոչարյան հանձնաժողովի նախագահը։ Արձանագրության կետերը այսօր ինչ արեցինք եւ ինչ հարցեր են քննարկելու։ Ինչ նպատակ ունեի դեպքում նման նա։ Ես չգիտեմ, Գարիկ ինչ անի։ Գարիկ Ղազարյանին գնացեք հանդիպեք, 5-րդ ալիքը մեծ հնարավորություն ունի։ Տրանսպորտային խնդիր չունեք, հերսա ալիքի խնդիր չունեք, կանչեք Գարիկ Ղազարյանին, թող բերի մի հատ, մենք էլ հասկանանք ինչի մասին է խոսքը։ Հիմա ձեր ասածից ես դեռ բան չեմ հասկացել։ Պան Քոչարյան, մի վարքյան, մի հատ բան արձանագրենք, որը շատ կարևոր է։ Ուրեմն Սերժ Սարգսյանը ինչի խոսեց։ Երկու տարի լրացուցիչից հետո ինչու հենց ապրիլյանի վերաբերյալ խոսեց եւ դարձ։ Եվ մի հատ էլ պետք է ասեք, ինչու օգոստոս ամսին եւ ինչու զեկույց։ Ինչեւ զեկույց։ Դուք նորից հիմ կրկնեմ, ասած ասես սկզբում ես ինչ ասեցի։ Ես ստացել եմ այն տպավորությունը, որ այն շրջաբերականը, որ հանձնաժողովի անդամների օկնականներին ուղարկվել էր, որպեսզի իրենք թղթին տան իրենց 1 տարվա աշխատանքի մտորումները, որպեսզի փորձագետները եւ փորձականները դա էլ ամբողջացնեն, որի մեջ գրված են մեր առաջին արձանագրության 6 կետերը եւ կարծա ասացի ձեզ ընդամենը առաջին կետը։ Եվ ամենայն հավանականությամբ Սերժ Սարգսյանը, երբ որ իմացել է, որ հիմա այս հարցերի շրջանակում սկսվում է աշխատանք ծավալվել, իմ կարծիքով ինքը շտապեց անիմաստ։ Իր ասուլիսը ոչինչի մասին։ Ես այդ տպավորությունը ստացա։ Պան Քոչարյան։ Մի րոպե։ Ասուլիսը ոչինչի մասին։ Ըստ էության ինքը ապրիլյան թեմայից ոչինչ չի խոսել։ Ինչ է խոսում։ Կարծիքներ կային, որ ցույց է որպես հերոսապատում ներկայացնում։ Մի վարքյան, թողեք հերոսապատման գնահատականների կամ վերլուծությունների մասին։ Եզրակացությունից հետո կան։ Ես էլ դրանից հետո ընդամենը 1 թիվ եմ հրապարակել։ Հակառակորդը քանի դիրքատնօրեն, ես չեմ ասի քանի հեկտար։ Դրանք շատ կարևոր փաստեր են։ Սերժ Սարգսյանը այդ հարցերին չի պատասխանել, որտեղ այդ հարցերը չի եղել իր օրակարգում, ասուլիսի օրակարգում, ես չգիտեմ, լրագրողները ունեցել են հնարավորություն այն հիմնական հարցեր, եթե եկել է, հարցեր տային։ Վերջին հաշվով բանակ այդ ժամանակ ո՞նց է կարծում։ Ո՞նց է կառավարվում։ Ավելին ձեզ ասել, ինչով սկսվեց, ինչով ավարտվեց։ Ավարտի մասին ոչ մի հարց չեք տվել։ Պաշտպանության նախարարը դա։ Հիմա դուք միայն դուք եք հարց տալիս, եք թույլ եք տալու ուշներել։ Պաշտպանության նախարարը դա համարում է։ Որքան պաշտպանության որ նախարարը։ Մի նախարար ունենք, որը անհայտության մեջ է, Վիգեն Սարգսյանը, գործող նախարարը։
Դավիթ Տոնոյանը։ Դավիթ Տոնոյանը ասելա հանձնաժողով, դուք նորից խառնում եք, ապրիլյան գործողությունների ժամանակ մեր առաջնագծի զինվորները կերտել են հաղթանակ։ Ես ասում եմ վերջնամասում ապրիլյան գործողությունները իրանց բնույթով ինչ էին ներկայացնում, եւ մենք ինչ ունեցանք, եթե դա այդպես է, այս դեպքում բացեք ռազմական բարարանը եւ կարծացեք ինչ նշանակում հաղթանակ։ Բան չեմ ասում։ Բացեք զինվորական, բացատրական բարարանը հաղթանակի մասին։ Կարծում եմ ձեզանից որևէ մեկը, այսինքն դիրքերով։ Ոչ, կբացեք կարծակ, այնտեղ հստակ ձևակերպեց է ռազմական հաղթանակ ինչ նշանակում։ Եվ հիմա դուք ուզում եք ես ժամանակի չուտ բաներ խոսեմ։ Դուք իմ նման եզրակացությունները կարդաք հիմնավորված, փաստարկված։ Հաղթանակը որտեղ էր, բաց թողումները որտեղ էին եւ վերջնամասում ամբողջը ինչ էր։ Ադրբեջանը իր արչեւ դրված խնդիր լուծել է, թե չի լուծել։ Մենք մեր արչեւ դրված խնդրի որ մասն ենք լուծել, որ մասը չենք լուծել։ Եկեք ապրիլյանը հիմա թողեք իր եզրահանգման վերջնական ավարտական փուլում ենք։ Ինչ եք շտապում։ Հիմա նորից եմ ասում, այստեղ շատ կարևոր մի բան դուք անդադ բան եք անում։ Հանրապետական կուսակցության շատ անդամներ կարկառուն, ոնցով է սպասում էին այն տեսակետին, որ դիրքերի փամփուշտ լինել, չլինելը, վարելիք լինել, չլինելը, ես ասում եմ, առաջին ժամանակահատվածի համար ասում եմ։ Հետագայում ինչ պատկեր է, երևի իրենք էլ տեղակեն, լավ կլիներ, որ այն ժամանակվա իշխանությունը իրականացնող ընկերները 16-ից 18 թվականին կամ իրենք նախաձեռնեին նման հանձնաժողով եւ ուսումնասիրեին, թե ինչ վիճակ է եղել, կամ գոնե կարդային այն վերլուծությունը, որը արվեց էր գլխավոր շտաբի կողմից։ Ես այն տպավորություն եմ ստացել, որ իրենք նույնիսկ չեն կարդացել Սերյան Օհանյանի հրամանով իրականացված վերլուծությունը, թե ինչ բացթողումներ են եղել, այդ չեն կարծացել, բայց մենք գոնե կարծացել ենք։ Եվ այն ժամանակ զինվորականության մի ստվար հատված կարծացել են։ Եվ բնականաբար գալու եմ իբա, որ այդ վերլուծության շատ դրույթներ հասանելի է լինելու շատերին։ Պարոն Քոչարյան, եզրակացության մասին բոլոր պատգամավորները այսքան հանձնաժողովի անդամների ապրիլյանը առանձին իրենց կարծիքներ ներկայացնելու։ Ուրեմն ամեն մի պատգամավոր ունի տրված այն ինչ որ դուք ախր դուք ցավալը լավ չեք պատկերացնում։ Հազարավոր էջեր, 800 էջ միայն տեսագրությունների վերցանումներն են, 800 էջ։ Դուք որ նստեք այդքանը կարդակ, մի հատ հասկանաք, որ հրամանը, որից հետո ինչ, դուք կարող եք խճճվեք եւ չհասնեք վերջնակետին, բայց հանձնաժողովը մեր առաջին անգամ պաշտպանության ոլորտի քննիչ հանձնաժողովը եղել։ Այդպես արել են ամերիկացիները սեպտեմբերի 11-ից հետո, Քենեդու սպանությունից հետո, անվտանգության վերաբերող նման ծավալի աշխատանք Հայաստանի Հանրապետությունում առաջին անգամ է։ Եվ բայց դա նաև խոսում է այն մասին, որ մեր հասարակության հետաքրքրությունը չի մարում մինչև հիմա, այս ձեր հարցերը խոսում է դրա մասին։ Կամ բազմաթիվ հիմա ստեղծված քննիչ հանձնաժողովներ, բայց դուք սպասում եք սրան, որովհետև սրան սպասում են շատերը, որովհետև սա վերաբերվում է մեր երկրի անվտանգությանը։ Սա ոչ միայն մեր երկրի անվտանգությանը վերաբերվում, նաև զովածների հարազատները կասկած ունեն, որ իրենց երեխաները կարող էին նաև մահացած չլինել։ Ինչ պատճառներով։ Հիմա դրանք շատ ծանր հարցեր են, որովհետև գալու է նաև այն պահը, որ նաև ինչ որ մարդիկ, ոնց որ ասում եք, Գարիկ, չգիտեմ ինչ, Ղազարյան հայտնվելու ինչ որ փաստաթուղթ, որը չկա, խոսելով ինչ որ կասկածների Facebook-ում ինչ որ մի հատ էլ առավոտ մի հատ բայղուշ ասած պատտվում դուրս է գալը եւ խոսում է, այնա երեք թաքցնում են իրողությունները, ոնց կարանք թաքցնենք, ով կարա այս թեմայով իր խիղճը ծախի Հայաստանի Հանրապետությունում, այդ խիղճ ծախելու թեման մնացել է անցյալում, չկա այդպիսի բան։ Այ հիմա այսօրվա քննարկվելի հարցն է, դա այն հարցերն են, որը այսօրվա Հայաստանը պետքա լուծի նախորդների թողած ծանր ժառանգությունը շտկելով։ Պարոն Քոչարյան, ծնողները շատ կարևորում էին Յուրի Խաչատուրովի ներկայանալը, սակայն Յուրի Խաչատուրովը այդպես էլ չեկավ, չներկայացավ։ Այսինքն դուք ունեք հարցեր, այսինքն կան հարցեր, որոնց պատասխանը դուք չունեք, եւ զեկույցից հետո քրեական գործերի չի հետևել, այլ բացահայտումների չունենք։ Ես կուզեի, որպեսզի ունենայինք մի քիչ էլ հնարավորություն ժամանակային առումով, որտեղ կանոնակարգ օրենք չի տալու, որպեսզի մենք էլի բաներ կար, որ կարող ենք էլի խորանալ։ Վերջինաշով ես ամենը մեր բանակին ապրել։ Եվ ես վստահաբար կարող եմ ասեմ, եւ այդպիսի զրույցներ ես ունեցել եմ զինվորականների հետ, որ մեր հանձնաժողովի աշխատանքը նաեւ ինչ որտեղ
սկսեց նաև բանակին օգտակար լինել այն առումով, որ բանակի կառավարման օղակները սկսեցին ավելի այլ ձևով նայել իրենց վրա դրված պարտավորություններին։ Եվ հիմա ես որ ասեմ, նորից ասելու են համատության մեջ շարկում են հուլիսը, ապրիլը, դրանք տարբեր բաներ են, բայց հուլիսին մի բան կարող ենք արձանագրել, որ զինված ուժերի կառավարման համակարգը ոչ մի վայրկյան բաց թողում չի ունեցել որոշումներ կայացնելու առումով, ժամանակային առումով, որը բերեց նրան, որ հակառակորդի էլիտար ստորաբաժանումը երկու փորձ կատարեց, տեսեք, երեք դիրքի ուղղությամբ խոսքը գնում, որը շատ կարևոր դիրքեր են, բայց նույն յաշման ինքը զոհեր տվեց և հետ չպրտվեց։ Այն ինչ որ ապրիլին ես ինքս էլ շատ կցանկանայի, որ մեր աշխատանքի արդյունքում տեսնեի որոշումների այդպիսի հստակ կատարում, որի արդյունքում կարող է և շատ զոհերից մեկ խուսափած լինի։ Զեկույցից հետո ինչ է հետևելու ձեր փակալությունը։ Ասեմ ձեզ, զեկույցը մենք քննչական մարմին չենք, մենք քրեական հոդվածներ չենք դնում, բայց զեկույցը հնարավորություն է տալու նաև, եթե կան թերացումներ, իսկ դրանք կան, և կոնկրետ մարդիկ են, որոնք թերացել են, և դա հետևանք է ունեցել, բնականաբար կլինեն նաև այլ մարմինների համար ուսումնասիրման և որոշումներ կայացնելու անհրաժեշտություն։ Ես չեմ բանանում։ Հիմա վերադառնանք Յուրի Խաչատուրովին, ես ուզում եմ մեր բանակի վիճակը այդպիսին տարիներ շարունակ, հա, ոչ մեկի համար չի պետության մեջ, ինչ-որ ուրիշ ռեժիմ էր բոլոր առումներով, հիմա մենք խնարկում էինք տեխնիկական զննման, հա, բայց տարիներ շարունակ մենք թուղթ ենք առել, բայց իրականում ոչ մեկը 11 թվական պարզվում է կառավարությունը, վարչապետ է որոշում է կայացրել, որ թուղթը վաճառեն և մեքենան չստուգեն, այնպես բան հնարավոր է, հիմա կառավարման բոլոր օղակներում եղել են ինչ-որ սենց անորոշ դրսևորումներ, բայց բանակը երբեք պետք է նման բաների մեջ չլիներ։ Եվ բանակի առաջին ահազանգը, երբ որ պարզ դարձավ, որ բանակը մարտի 1-ին օգտագործվել է, այդ ժամանակ պետք է բանակում, ընդհանրապես մեկ զինվորական է եղել, փոխգնդապետ Ավետիսյանը, Խաչատուր Ավետիսյանը, որը դեմ է եղել, որ սի բան մի արեք։ Գրեթե հաշվում ենք ունենք մի ամբողջ պաշտպանության նախարար, որ փախել է, Միքայել Հարությունյանը, մեռանք ասելով, արի մի հատ տեսնենք, դու ինչի արեցիր դա։ Չէ՞ որ դու դրանով բանակին մեծ հարված հասցրեցիր։ Այսօր ոչ մի, ինչ է փոխվել Հայաստանում, նաև այդ առումով, որ բանակ ունի միայն արտաքին թշնամի, բանակը չի կարող ներքին թշնամի ունենա։ Եվ այդ դրսևորումներն են, որ բանակին այսպես տկարացրել են։ Հիմա բանակը տկարացման փուլից անցել է, ուրեմն, կեցվածքը շտկելու, տեսեք բանակում ինչքան վստահությունը ավելացած է նաև բանակի նկատմամբ։ Նույն զորակոչի թվերը, եթե նայեք այս տարվա, դու կարող եք միայն հպարտություն ապրեք։ Պան Քոչարյան, վերջերս Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը հայտարարեց, որ եկեք պատրաստենք պատերազմի, բանակցություններ չեն լինելու, որովհետև հակառակորդը դրան նպատակադրված չէ։ Վարչապետ Փաշինյանն էլ հայտարարում է, որ Արցախի կարգավորման հակամարտությունը պետք է կարգավորվի միայն խաղաղ ճանապարհով։ Հիմա հակասություններ կան այս հայտարարություններում և արդյոք պետք է հույսներս կտրենք բանակցություններից։ Ես վերջին երկու ամսում երկու անգամ եղա Արցախում և կարող եմ վստահաբար արձանագրել, որ Արցախի իշխանությունները եւ Հայաստանի իշխանությունները շատ լուրջ են տրամադրված մեր անվտանգային համակարգի կարողությունների ամենօրյա ավելացման խնդրի լուծմամբ։ Եվ կարող եմ ասել, որ քաղաքական թեման դեռ հիմա չեմ անդրադառնում, բայց ես կանդրադառնամ մեր ինժեներական կառույցների ուժեղացման խնդրին, որը արդեն գործողության մեջ է, եւ դա էլ նաեւ ապրիլյան պատերազմից դասեր քաղելու մեջ է։ Եվ շատ չխորանանք նաև այդ դաշտում մեր և սպառազինության, և ինժեներական կառույցների, և բանակի կառավարելության մակարդակի մենք ունենք որոշակի ավելացում, որը ամեն օր, այսօր էլ, եթե մենք ունենք խաղաղության դրսևորում, դա նաև խոսում է, որ հակառակորդն է տեսնում է բանակում տեղի ունեցող փոփոխությունը։ Պան Քոչարյան ներկայացրել է առաջարկ համաներման, համաձայն որի ասում է, որ հետախուզման մեջ գտնվող և զինծառայությունից խուսափած անձին կազատվեն քրեական պատասխանատվությունից, դուք ինչ դիրքորոշում ունեք սրա շուրջ։ Ես Մխիթար Հայրապետյանը և Արման Բաբաջյանը միասին վաղը շրջանառության մեջ դնում ենք
այն օրենքների փոփոխությունների փաթեթը, որը տալիս է վերջնական իրավակարգավորում այդ խնդրի լուծման։ Էդմոն Մարուկյանը որպես պատգամավոր խմբակցության ղեկավար կարող է դիմել հանրապետության նախագահին, ասի համաներենք, այդ դեպքում պետք է հիմնավորի ինչն ենք համաներում։ Ծառայությունից փախնելը, խուսափելը։ Կներեք, բայց մենք հիմա տալիս ենք շատ լուրջ իրավակարգավորում այս խնդրի լուծման, եւ վաղը դուք արդեն երևի կամ մյուս օրը ծանոթանաք այն փոփոխությունների փաթեթին, որը մենք վաղը առավոտյան կարող այսօր, չէ՞ վաղը, կներկայացնենք պարոն Միրզոյանին, որպեսզի դրնվի շրջանառության մեջ, եւ կարծում եմ հոկտեմբեր ամսին մենք արդեն կտանք դրա հստակ իրականացման բոլոր մեխանիզմները։ Եվ թեմայի շուրջ մեկ հարց է, դուք հնարավորություն տեսնում եք, որպեսզի այն օրենքի ժամկետը երկարաձգվի, որի համաձայն նախորդ տարվա վերջից դա դադարեց գործել, որ խոսափածները գումարի դիմաց պատասխանատվությունից ազատվում էին։ Դա ինչ օրենքն է խղճի։ Հայկ Սարգսյանը առանձին նախաձեռնությամբ հանդես եկել, հետո մենք խնդրեցինք հանվեց, վերջ, դադարեց, այլևս, այսինքն, այլ ոչ, հիմա մենք տալիս ենք արդեն այլ իրավակարգավորում, որպեսզի այդ խնդիրը վերջնականապես լուծվի, ծառայողները պետք է գան ծառայեն, ովքեր ունեն այդ հնարավորությունը, որտեղ օրենքների մի շարք օրենքների մեջ փոփոխությունները դուք կտեսնեք, որ տալիս են նաև ալտերնատիվ լուծումներ, այնպես որ այստեղ նաև ասեմ ունենք այս հարցերի շուրջ ունենք մեծ կոնսենսուս, թե մարդու իրավունքների գրասենյակի կողմից, թե կառավարության, որտեղ սա անցել է քննարկումների շատ տևական փուլ 2-3 ամիս, և կառավարությունում, և ազգային ժողովում, և վերջինը պաշտպանության նախարարության, շահագրգիռ արդարության նախարարության պաշտոնատների իրավաբանական համույթի դատախազության, ոչ ասեմ, մեծ կոնսենսուսի արդյունքում մենք ունենք, որտեվ եթե չպատրաստված գնայինք այստեղ, որտեվ սա շատ զգայուն թեմա է, որտեվ այսօր եթե նայեք Հայաստանի Հանրապետությունից հետախուզման մեջ գտնվողների 90%-ը դա բանակից խուսափողներն են։